Ուսանողական կյանքը երում էր նաև բժշկական համալսարանում։ Դասի է հաճախել ապագա բժիշկների մոտ 95%-ը։ Բուհի աշխատակազմի ղեկավարը հեռավար կրթության մասնակցությունից զգոհ է, բայց նույն կերպ շարունակել չէին կարող։ Մի քիչ դժվար է պատկերացնել բժշկական կրթությունը հեռավար։ Մենք մի քիչ բավականին բարդ կարողացանք դա հաղթարել։ Հետաքրքիր ձևով դասախոսները կազմակերպում էին լեկցիաները նորամուծություններով, վիդեոլեկցիաներով։ Մերին ու Գայանեն նույն կուրսում են սովորում։ Չեն էլ հիշում, թե վերջին անգամ երբ են իրար սպիտակ խալաթով տեսել։ Երկուսն էլ ամեն ինչ կտային։ Հինգի փոխարեն շաբաթը 7 օր դասի կգնային, միայն թե համակարգչի առաջ նորից չնստեին։ Շատ դժվար էր, որովհետև ոչ այնքան լավ էինք հասկանում թեմաները։ Ուսումնասիրել անատոմիան օնլայն տարբերակով ինձ թվում է շատ դժվար, շատ անհնար, sense ասեմ նույնիսկ։ Բժշկականում ուսումնական կիսամյակը հակահամաճարակային խստացումներով են սկսել։ Խմբերը փոքրացրել, լսարաններում սեղանների միջև հեռավորությունն են պահպանել։ Խնդիր է միայն արտերկրի 30 ուսանողի ժամանումը Հայաստան։ Հովհաննես Վարդանյան, Աշոտ Խաչատրյան, Լուրեր։